Հունիսի 25-ին Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմը տեղեկացրել էր, որ նախագահ Արմեն Սարգսյանի հրամանագրով աշխատանքից ազատվել են Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հակաօդային պաշտպանության զորքերի պետ, վարչության պետ Արմեն Վարդանյանը և Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ինժեներական զորքերի պետ, վարչության պետ Իշխան Մաթևոսյանը։ Ազատված պաշտոնյաների գործընթացից ամրու լրատվականի նոր մանրամասներ հայտնի դարձել, մասնավորապես այն, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հակաօդային պաշտպանության զորքերի պետ, վարչության պետ Արմեն Վարդանյանի և Իշխան Մաթևոսյանի պաշտպանության նախարարության հետ կնքած պայմանագրի ժամկետն էր լրացել ու վերջիններս որոշել են ժամկետը երկարաձգեն, սակայն պաշտպանության նախարարության ղեկավար կազմը ցանկություն չի ունեցել վերջիններից հետ շարունակել աշխատանքը։ Չնայած պաշտպանության նախարարությունը նաև կարծիքներ կան, որ վերոնշյալ պաշտոնյաները իրենք ևս չեն ցանկացել այլևս աշխատել պաշտպանության նախարարությունում։ Ի դեպ, գրել էինք, որ զինված ուժերի ինժեներական զորքերի վարչության պետ Իշխան Մաթևոսյանի պաշտոնից ազատումը պատահական չէ։ Պաշտպանության նախարարությունում տարածված ուժերի համաձայն Մաթևոսյանը պաշտպանության նախկին նախարար Սերյան Օհանյանի հետ բարեկամական կապի մեջ է և դեռ ավելին նախկին իշխանությունների ժամանակ վարչությունում Մաթևոսյանի գործունեության մասով որոշակի բացահայտումներ է արվել, սակայն չեն պատժել, համարելով, որ նա բանակին պետք չէ։ Ի դեպ, վերջինիս ազատումը ՊՆ-ում դրական են ընդունել, համարելով, որ նա չնայած լինելով լավ զինվորական, այնքան էլ լավ վարչ չի դրսևորել զինվորների նկատմամբ, նվաստացրել է նրանց կոպիտ արտահայտություններ հնչեցրել։